Բարի երեկո, հիմնական թողարկումը եթերում է ՄՈԱՄԲ-ն հայերեն, ես Անժելա Սարոյանն եմ։ Համաճարակաբանական իրավիճակը կառավարելու նպատակով Բաթումիում սկսվում է կամավոր փորձարկումներ։ Բուլվարում կտեղակայվի երկու վրան, որտեղ քաղաքացիները կարող են անցնել հետազոտություն։ Բացի այդ, հանգստավայրերի տարածքներում գտնվող սրճարաններում, բարերում, ակումբներում և հյուրանոցներում սպասարկող աշխատակազմը կենթարկվի կորոնավիրուսի ինտենսիվ փորձարկման։ Նշված որոշումները կայացվել են համակարգող խորհրդի այսօրվա նիստի ժամանակ։ Հայտնի է դարձել նաև այն, որ Լենջերի և Մեստիայի որոշ հատվածներում օգոստոսի 21-ից կմեղմացվի կորոնավիրուսով պայմանավորված սահմանափակումները։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամբրալիձեի խոսքով, այս պահին Վրաստանում առկա է համաճարակաբանական 4 մտահոգիչ կետ, դրանք են Մեստիան, Ղազբեգին, Խոբուլեթին և Գարդաբանի Ղարաջալար գյուղում։ Մինչև 18 տարեկան քաղաքացիների 200 դոլարի միանվագօգնություն ստանալու համար բացի հատուկ վեբկայքից հնարավոր է գրանցվել նաև Թբիլիսիի սպասարկման կենտրոններում։ Հայտարարությունն այս մասին արել է մայրաքաղաքի քաղաքապետը կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Կախակալաձեն խոսել է նաև սեպտեմբերի 10-ից Պեկինի և Հարակից փողոցներում ժամային կայանման գործարկման մասին։ Մեկ այլ նորություն վերաբերում է Թբիլիսիի ծովի հարակից տարածքներին։ Այն քաղաքացիներին, որոնց հողատարածքները մնացել են լանդշաֆտային վերականգնման տարածքում, քաղաքապետը Նրան առաջարկում է հողեր այլ տարածքներում։ Առողջապահության նախարարության տվյալներով հայտնվել են մարդիկ, ովքեր որոշակի բարձրացության դիմաց անչափահասների 200 դոլարի պետական օգնություն ստանալու համար առաջարկում են վճարովի օգնություն։ Գերատեսչությունը դա համարում է անընդունելի։ Առողջապահության փոխնախարար նաև հայտնում է, որ քաղաքական կազմակերպություններից մեկը փորձում է օգտագործել պետական ծրագիրը իր իսկուսակցության շահերի համար։ Թամար Բարկալայան պարզաբանում է, որ սա պետական ծրագիր է և ոչ մի քաղաքական կազմակերպություն, երեխաների օժանդակության պետական ծրագիր չպետք է փորձի օգտվել իրենց շահերի համար։ Գյորգի Շաքարաշվիլու գործով մեղադրյալների փաստաբանները քնչական փորձաքննություն են անցկացրել Մծխեթայում։ Վախտանգ Չիկովանի և Արչիլ Գագնիձեի պաշտպանյալները նշում են, որ սրանով ապացուցվում է մեղադրանքի անհեթեթությունը։ Փաստաբանների խոսքով փորձաքննությունը ցույց է տալիս, որ լուսանկարիչ Իրակով Բրեգվազեն կեղծ ցուցմունք է տվել։ Վախճանված Գյուրգի Շաքարաշվիլու հարազատն անդրադարձել է պաշտպանական կողմի անցկացրած քնչական փորձաքննությանը։ Միրիան Նիկոլազան նշում է, որ ձերբակալվածների փաստաբանների իրականացրած փորձաքննությունը հաստատում է հետաքննության վարկածը, որ վկաներից Իակոբ Բրեգվազեն տեսել է, ինչպես են երիտասարդներին հետևում Toyota Camry մեքենայում գտնվողները։ Սրա հետ մեկտեղ Նիկոլազեի խոսքով երեկվա փորձաքննության ժամանակ քնիչները չեն եղել արագվի կիրճում և մեղադրյալների փաստաբանների դրդապատճառը հորինված է։ Մահացած Շաքարաշվիլու ընտանիքը քննությանը հայտնում է լիարժեք վստահությունը։ Թամար Բաչելիաշվիլու մահվան գործով ընթացող հետաքննության շրջանակներում այսօր Թբիլիսիի դատախազություն էին ներկայացել փաստաբանն ու հանգուցյալի ծնողները։ Վերցվել է Բաչելիաշվիլու ծնողների ԴՆԹ-ն։ Փաստաբանի տվյալներով վաղը Թեթրից Ղարոյի շրջանում նախատեսվում է անցկացնել քնչական փորձաքննություն։ Հենց այն վայրում, որտեղ գտել են մահացածի սեփական մեքենայի մեջ։ Փորձաքննության իրենց մասնակցությունը կունենան անկախ փորձագետները, ովքեր կփորձեն պարզել հնարավոր է արդյոք 5 օրվա ընթացքում չնկատել նույն տեղում կանգնեցված մեքենան։ Հաշտեցման և քաղաքացիական համահավասարության հարցերով պետական նախարար Թեյա Ախլեդյանին գտնվում է Գարդաբանի մունիցիպալիտետի Ղարաջալար գյուղում։ Պետնախարարն այցելել է սոցիալապես անապահով ընտանիքներին, 82 սոցիալապես անապահով ընտանիքներին փոխանցել են սննդի և հիգիենայի պարագաների զամբյուղներ։ Կորոնավիրուսային իրավիճակով պայմանավորված ազգային փոքրամասնություններով բնակեցված տարածքներում օգնությունը ցուցաբերվել է պետնախարարի գրասենյակի կազմակերպմամբ և ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Գարդաբանիում սկսվում է քաղցկեղի անվճար հետազոտումը։ Ազգային հետազոտությունների կենտրոնը տեղեկատվական ակտիվ քարոզարշավ է իրականացնում, որի նպատակն է քաղցկեղի զննման կարևորությունը և ածրագրերի վերաբերյալ իրազեկության բարձրացումը։ Տեղեկատվական քարոզարշավում ներգրավված է Geo Hospitals-ը, որն ակտիվորեն աջակցում է քաղցկեղի ժամանակին հայտնաբերման նողված միջոցառումներին։ Գյորգի Վաշաձեն հանդիպել է ուսանողների հետ, զրույցի թեման եղել է աղմաշնեբելի շինարարի ռազմավարության մասին, ավելի կոնկրետ կրթության ուղղությամբ մարտահրավերները և պլանները։ Գյորգի Վաշաձեն կարևորել է երիտասարդության զբաղվածությունը և որոշումներ կայացնելու գործընթացում վերջիններից ներգրավվածությունը։
սահմանափակառուցներ ունեցող անձանց համար ավելանում է մասնագիտական կրթության հասանելիությունը։ Այդ նպատակով փոխմբորման հուշագիր է ստորագրվել կառավարության վարչական աշխատակազմի, կրթության նախարարության եւ Հարավային Կովկասում ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի միջև։ Համաձայն փաստաթղթի ավելանա սահմանափակառուցներ ունեցող անձանց աջակցությունը եւ ներգրավվածությունը մասնագիտական կրթության հարցում։ Կարճաժամկետ դասընթացները կսկսվեն սեպտեմբերին, որոնք անցկացվեն հեռակակարգով եւ ամբողջությամբ հարմարեցված կլինեն մասնակիցների կարիքների վրա։ Եվ վերջում Բելարուսում ընթացող բողոքի ցույցերի ֆոնին Ալեքսանդր Լուկաշենկոն ուժային գերատեսչություններին հրաման է արձակել, կասեցնել երկրում շարունակվող անկարգությունները եւ նույնականացնել ցույցերի կազմակերպիչներին։ Բելարուսի նախագահը նաեւ պաշտպանության նախարարությանը հանձնարարել է ՆԱՏՕ-ի զորքերի տեղաշարժման ուղղությամբ դուրս բերել Բելարուսի զինված ուժերը հարևան Լիետուվայից եւ Լեհաստանից, իսկ սահմանապահ ծառայությանը ուժեղացնել երկրի սահմանների վերահսկողությունը։ Այսօր բողոքի ցույցերի 11-րդ օրն է եւ հայտնի է դարձել եւս մեկ ցուցարարի մահվան փաստը։ Հիվանդանոցում մահացած տղամարդը Բրեստ քաղաքում ոստիկանության գնդակից էր վիրավորվել։ Ընդհանուր առմամբ Բելարուսում տեղի ունեցող բողոքի ցույցերի հետևանքով զոհվել է 3 մարդ։ Այսօր ակտիվիստները կրկին հավաքվել են Մինսկի գլխավոր հրապարակում, ինչպես նաեւ տարբեր ձեռնարկությունների մոտ։ Զուգահեռաբար ցույցը շարունակվում է նաեւ Մինսկի Յանկի կուպալա թատրոնի շենքի դիմաց։ Ավելի վաղ թատրոնի ղեկավարն իր աջակցություններ հայտնել ցույցի մասնակիցներին։ Այսօր Բելարուսում տիրող իրավիճակի վերաբերյալ եւս մեկ հատուկ հայտարարություն է տարածել ընդդիմության թեկնածու Սվետլանա Տիխանովսկայան, կոչանելով Եվրամիության ղեկավարներին չճանաչել Բելարուսի ընտրության արդյունքները։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ։